Բարևմագաջան։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր մեր հաղորդման հյուրն է ավտոապակիների աշխարհ ցանցի հիմնադիր, մրցարշավոր Դավիթ Մարտիրոսյանը։ Ես չեմ համբերում եւ ինքս տեսնել եւ ներկայացնել մեր հեռուստադիտողներին, թե ինչ գլուխ գործոց ես հավաքել։ Մեր ուազն է, բոլոր անտարբեր չեն կարողանում անցնել այս հրաշք գլուխ գործոցին։ Մենք երկար ժամանակ ենք աշխատել այս պրոյեկտի վրա։ Պրինցիպիալ ուղղակի որ ունենք այս մեքենան իր տեսքը պահպանելով, դե ուազը մենք բոլորս լավ գիտենք, թե ինչքան կարա գնա իրեն գործանային արտադրանքը։ Մենք նրան լրիվ ձևափոխել ենք ու տեղադրել ենք այն դետաները, այն ագրեգատները, որը որ մեր փորձում ցույց է տվել, որ կաշկատի երկար ու ուժեղ։ Որտեղից ես ձեռք բերել պահեստամասերը։ Մեր ավտոապակիների աշխարհ գործունեությունից բացի մենք զբաղվում ենք նաև մեքենաների, այսպես արտաճանապարհային մեքենաների ցյունինգով, հայերեն ասած off-road ցյունինգ։ Ներմուծում ենք զանազան պահեստամասեր, որը որ վերաբերում է նման մեքենաների։ Եվ ունենք վաճառք, եւ ունենք տեղադրում, ունենք շատ հմուտ մասնագետներ, որոնք տալիս են լուրջ լուծումներ։ Եթե ես չեմ սխալվում, 2002 թվականին էր, մենք կրկին հանդիպել ենք հաղորդման շրջանակներում եւ Մագավտոն համագործակցում էր ավտոապակիների աշխարհ խանութ սրահի հետ։ Եվ 20 տարի անց մենք կրկին հանդիպել ենք Մագավտոյի շրջանակներում։ Այո, ինչ խոսք։ Յուրաքանչյուր ձգտող մարդ հասնում է իր նպատակին, դա եթե մի բան անում ես, պետք է անես որակով։ Գործը նաև մենք սիրելով ենք անում։ Միայն մասնակցում ես, այլ նաև կազմակերպում նման միջոցառումներ։ Մեր ակումբում ունենք պլանավորած տարվա մեջ 3, 4, 5 անգամ մրցույթներ, միջոցառումներ։ Այդ վաղ, որ մենք հանդիպեցինք, դա մեզ մոտ նոր ֆորմատ էր՝ բիատլոն, մեքենա վարել եւ կրակել։ Դա նորություն է տարածաշրջանում։ Ու ասեմ, դες շատ հաջողված, բոլորին կողմից սիրված տարբերակ էր։ Ու դա լինելու է շարունակական։ Ակումբից մի փոքր խոսենք։ Մեր ակումբը հիմնել ենք 3 տարի առաջ, եթե չեմ սխալվում։ Հետո վերանվանվեց Off-Road Armenia։ Այնտեղ ընդգրկված են սպորտսմեններ, մարզիկներ, որը որ սիրում են բարդ էքստրիմ։ Այսպես այդ ակումբը հիմնեցինք զուտ նրա համար, որ էլ ավելի դժվար ճանապարհներ անցնենք, դժվարություններ հաղթարենք, ունենանք այնպեսի թիմ, որ մեկս մյուսին կարողանանք վստահել, օգնել։ Դեսա մեր խանութ սրահն է, Մագաջան։ Այս մասում գտնվում է մեր off-road-ին վերաբերող պայեստամասերն ու աքսեսուարները։ Այնտեղ կողքի սրահում կատարվում է ապակիների տեղադրման աշխատանքը։ Ասեմ ձեզ, որ այս հատվածը ինձ էլ ավելի հարազատ է, որովհետև ավելի շատ եմ առնչվում այս պայեստամասերի աքսեսուարների հետ։ Սրանք բոլորը վերաբերվում է off-road-ին, արտաճանապարհային մեքենաներին, որը որ վերազինվելով դառնում է ուժեղ մեքենա։ Դավիթ, իսկ ինչպես կարելի է վերազինել եւ հզորացնել իմ ավտոմեքենան, չէ՞ որ արտաճանապարհային է։ Ամենակարևորը պետք է սկսենք մեքենան կառուցել հիմքից։ Այդ նույն բանը ոնց որ առանց հիմքի մեծ չենք պատրաստենք։ Հիմքը հանդիսանում է կախոցը, որը որ պետք է off-road-ին նախատեսված, եւ մեղմիչը։ Չէ, հայերեն չասեմ, բրուժին ամորտիզատոր։ Այսպես պատվեսկա։ Պետք է լինի ամուր պինդ, որ մեքենան կարողանա աշխատի այդ հարվածներին եւ մեղմացնի։ Այս կախոցները, մեղմացուցիչները հանդիսանում են շատ բարձր որակի, որի ներկայացուցիչն ենք մենք Հայաստանում։
Այդ ամենից հետո տանիքին դնենք բեռնախցիկ, որ վրան լիքը բարձենք, փետ վրան պալատկա անտար գնալու համար, չէ՞։ Այդ բեռնախցիկի վրա տեղադրվում են LED լույսեր, որ գիշերը լավ լուսավորի։ Շատ կարևոր ագրիգատ, հա, կարելի ասել, դետալ համարվում է այս արտաճանապարհային մեքենաների մեջ կարապիկը, մեր ժարգոնով ասած լիբյոտկան։ Ունենք շատ մեծ բավականին տեսականի, որը որ մենք ինքներս պատվիրում ենք այն ստանդարտով, որը որ համապատասխանում է մեր տարածաշրջանին։ Այսինքն, ի՞նչ ես անում, եթե թաղվել ես, քեզ օգնում է, որ դուրս գաս։ Սա բոլոր օֆրոդիստների համար երազանք է, որ ձմեր պապին նվեր տա։ Սա կոչվում է կամրջակ, բայց ի՞նչ կամրջակ։ Ի՞նչ կամրջակ։ Պորտալ կամրջակ։ Այս սրահում կա այն, ինչ որ անհրաժեշտ է օֆրոդի մեքենա պատրաստելու համար։ Ուժային ագրեգատներից սկսած, ուժային բամպեր։ Եթե ինչ էլ որ չունենք, կարող ենք պատրաստել։ Այո, մեզ մոտ պատրաստումա զրոյից, որը որ մենք պետք է բոլորս նախընտրենք մեր արտադրանքը եւ ոչ թե ինչ որ այլ երկրի։ Քայլենք ամենագլխավոր սրահը, ապակիների տեղադրման սրահը։ Այս սրահում մեզ մոտ տեղի ունենում տեղադրումները ապակիների, ունենք շատ լայն տեսականի, ցանկացած մագնիսի ապակիներ ու արկա է տեղում։ Մագաճան, այժմ բարձանանք մեր տյունինգ կենտրոն, որը որ գտնվում է մեր խանութի երկրորդ հարկում։ Սա մեր լեգենդար դրակոնն է, վերազինել ենք շատ ուժեղ, մասնակցել է շատ մրցույթների։ Կոնկրետ այս մեքենայի վրա կատարվում է շարժիչի վրա աշխատանք։ Ունենք շատ երեցիկ պատրաստված Nissan Patrol, ու դեռ պատրաստման փուլում է։ Կախոսներն է փոխվել, անվահեցեր, տանիքի բեռնախցիկ, LED, այն ամենը, ինչ որ ձեզ ներքևում ճիշտ տվեցի սրահում։ Այս մեքենայի վրա կատարվում է մեր սիրած բանը, բլակիրովկա ենք տեղադրում։ Land Cruiser 105 բոլորի կողմից շատ սիրված։ Նույնպես աշխատանքներ է կատարվել կախոսների վրա, կարապիկ է տեղադրվել, բեռնախցիկ, ուժային ագրեգատներ, որը որ սրահում դրած է, ներկվել է, որ պետք է տեղադրվի։ Ես մտածում եմ ոնց եմ բարձրանալու։ Ես ձեզ կօգնեմ, Ագա ջան։ Համեցեք։ Դավիթ ջան, կներկայացնես փաստաթղթերդ, մեքենայի տեղ հանձնագիրը և քո վարորդական իրավունքը։ Խնդրեմ ձեզ, ասել սա էլ ձեզ։ Ամեն ինչ կարգին է, այնպես որ կարող ենք… Ձեզ բարի երթերեկություն, հա։ Ամրագոտիներից չես օգտվում։ Իհարկե, մի րոպե, հա։ Ասեմ ձեզ, որ ունի ու ազամրը։ Այո։ Չէի տեսել։ Աղմկոտ մեքենա է։ Շարժիչի վրա ենք նստած։ Դե քանի որ ՈՒԱԶ-ը, ՈՒԱԶ-ը առավելություն ունի հենց զուտ նրա պատճառով, որ
մենք շարժիչի վրա ենք ու ազի առավելությունը կայանում է նրանում, որ ամբողջ մեքենայի երկարությունը օգտագործվում է այսպես սկզբից մինչև վեր սալոնը համարվում է ամենակարճ բազայով մեքենաներ ազը, բայց բավականին մանևրային է։ Ինչի շնորհիվ որ չունենք այդ երկար կապոտը, չէ՞։ Դուր ենք գնում։ Մենք հիմա երթևեկում ենք մի գեղեցիկ վայր, ուղղակի այսօր եղանակը մեր կողմից չէր, միշտ լինում էր ստեղ արև քաղաքում անպամած, այսօր արիուտես հակառակը ստացվեց։ Այս մեքենային համահունչ վայր են գնում, ցեղ, խոնավ, մռայլ, ասեմ ձեզ, արևից բացի դեռ շատ գեղեցիկ եղանակներ են։ Ես որ սիրում եմ, արևախտ չես գտնում այն արկածները, որով ես մեքենայով փնտրում ես։ Ինչպես հասկացա, երթևեկության ընթացքում մեքենան արժանանում է այլ վարորդների կողմից ուշադրության, հա՞։ Դե ինչ խոսք, տարբերվում է բոլոր մեքենաների մեջ, միակն է, թե Հայաստանում, թե տարածաշրջանում, ու ոչ թե միակն է ՈՒԱԶ-ը, այլ ՈՒԱԶ-ը այս կարգի վերազինված ու այս կարգի պատրաստված։ Դավիթ ջան, որքան էլ որ ես սիրում եմ ադրենալին, սա նույնիսկ ինձ համար շատ էր։ Ինչի մասն է խոսքը, Մագա ջան։ Դե դեռ ես ասեմ, չգիտեմ որտեղից բռնվեի։ Դա ոչինչ է, մեր արածի դիմաց, ասեմ ձեզ, ավելին, դուք դեռ չեք սիրի մեր ուրբաթ օրերը։ Ինչու՞, ես սիրում եմ ուրբաթ օրերը։ Մեզ մոտ ուրբաթ օրերը էլ ավելի էքստրեմալ լինում։ Ես կարող եմ մի հատ վերազինվել։ Անկեղծ ասած ես էլ եմ մրսում, կարելի է ես էլ վերազինվել։ Իհարկե, դա պարտադիր է։ Ո՞ւր ես մեզ բերել, Դավիթ։ Մագա ջան, քանի որ մեր հաղորդումը տոնական է, ես որոշեցի էլ ավելի մոտ լինենք տոնացառներին։ Կներեք, որ չհասցեցի զարդարեմ, լույսերը կախեմ։ Մեքենան ինքնաշեն է։ Այո, մեքենան ինքնաշեն է։ Ես ուշադրություն չդարձրեցի, տեղ հանձնագրի մեջ գրանցված է իբրև ՈՒԱԶ։ Այո, նա ՈՒԱԶ էլ կա, ուղղակի մենք մեր ավելացումներն արել ենք։ Շարժիչը փոփոխված է, մեծամասնությունը դրված է Toyota-ի ագրեգատներ, քանի որ ես Toyota-ն շատ եմ սիրում դրա համար։ Մենք։ Ու ձեր մենք Toyota, հա։ Աղդուկ նաև։ Իհարկե, ճիշտ է Toyota-ն։ Ասում է, աշխարհում երկու մեքենա կա։ Մի հատ Toyota-ա, մի հատ էլ Toyota։ Դե մյուս մեքենաներ սիրողները հիմա կասեն էսպես այնպես, բայց քանի որ առնչվում ենք տարբեր մեքենաների հետ, նա որպես կոնստրուկտիվ պատրաստված էլ ավելի պրակտիկ մեքենա է մերս դիմացկուն։ Դիմացկուն մերս Հայաստանի պայմանների համար, զուտ դրա համար։ Մագա ջան, մեքենան վերևի մասը ՈՒԱԶ է, ներքևի մասը Toyota։ Մենք համակցել ենք իրար։ Զուտ ինչի համար, եթե ՈՒԱԶ-ի դետալները էլ ավելի լավը լինեին, կմնային, բայց փորձը ցույց տվեց, որ երկար չի կարում ծառայել, հետո մի քիչ շատ
կոպիտեր պատրաստված էլի դետալները։ Ու շատ գործ է արված, անգամ նաև որ ուշադրություն դարձնենք 3 հատ չոտք։ Ու ազը մի քիչ ուրիշ ձև է աշխատում։ Ուներ այնտեղ մութ տեղ, որը որ չէր մաքրում։ Հենց հասարակ այդ մանրունքից սկսած մոտեցում ենք տվել։ Ասեմ ձեզ, պատրաստել ենք 2.5 տարից 3 տարի։ Ու ամեն օրյա անդադար աշխատանքի շնորհիվ ստացանք այս հրաշք մեքենան։ Նույն շատ մեքենաներ ունենք մեր ձեռքի տակ, բայց սիրում ենք սա, որովհետև սա մեր արտադրանքն է։ Մեր 4x4 MD Tuning-ն է սա պատրաստել։ Մեքենայի վրա տեղադրված է ուժային բամպեր, սիլավային բամպեր։ Հայերեն տերմինոլոգիան մի քիչ այնպես է, որ շատերը կարող չհասկանան։ Ասելուց հետո պետք է թարգմանություն ասեմ, այնա միանգամից ասեմ, նենց ոնց որ մեր բոլորիս կողմից ընդունված այդ բառերը։ Ուղղաց վարողները կիմանան, թե ինչքան է փոփոխվել հենց հասարակ դուռը։ Իրա դուռը շատ կախված է լինում, կարճացրել ենք, ապակին 1 կտորից է, առանց ֆորտուշկայի։ Մոստերը բլակերով կանելով, մեքենայի ներքևի հատվածում տեղադրված է, թաքնված են 2 հատ կարապիկներ, լիբյոտկա, մեխանիկական և էլեկտրական։ Այստեղ բոլոր դատարկ մասերը օգտագործել ենք գործիքների արկղն ասա։ Արկղ համար առաջին հատուկ բալանի է, որ ոչ մեկ չբաց։ Այստեղ մեզ մոտ ինչ ա գտնում է, խորն ա, դրված ա իրեն անհրաժեշտ այն գործիքները, որով որ հենց ինքը պատրաստվել ա։ Այստեղ էլ ունենք տենց ինչ որ բեռնախցիկի հատված, մեջից կտրել ենք, բացել ենք դրսից, որ հեշտ կարողանանք օգտագործել։ Այստեղ դրված է բենզին, յուղ, ժիտկոյստ, անհրաժեշտ, այն խիստ անհրաժեշտը, որ արագ բացվի և օգտագործես։ Դրուժբան համ նաև ունենք, ջրի պոմպ ունենք, որ գետից ջուր մղենք մեր վերևի բակը, հետո այդ բակից օգտագործենք։ Մի խոսքով, ինչը որ մեզ պետք է լինում սարերում բնության գրկում։ Մեր արշավները տարբերվում են մյուսներից զուտնանով, որ մենք չենք ընտրում հեշտ ճանապարհը, ընտրում ենք այն, որ մեքենաներ շատ հազվագյուտ են գնացել կամ նաև չեն գնացել։ Այս հատվածն է ին շատ սիրած հատվածն է, բեռնախցիկն է, ուղղաձը բոլորս գիտենք, որ բացվում է աջ ու ձախ, բայց նրան մենք ձևափոխել ենք, պատրաստել ենք վերև ու ներքև 2 փեղկով դռներ ենք դրել։ Հիմա բացեմ, ասենք առաջ։ Մենք այստեղ բոլոր տեղերը հարմարացել ենք փականներ։ Այստեղ էլ ավելի դաստուպնի, ոնց որ ասում են ռուսը, հասանելի տեղ է, որը որ կարող ենք պրաս բացել ու օգտագործել մեզ անհրաժեշտ բարագաները քարշակելու համար տրոս, ուդառնի տրոս ենք ասում։ Այստեղ մանոմետր, ակ փակցնելու սարքեր, ծոլովի դույր անգամ նաև, հասկանում եք։ Այս ամենին չէ, ինչ որ ձեզ ցույց եմ տալիս, ապակիների աշխարհի, ավտոապակիների աշխարհի խանութերում վաճառվում։ Բացեմ, դու կրայք ինչ այստեղ։ Շամփուր։ Ապրես։ Ասեմ ձեզ, որ այս մեքենան պատրաստվել է ոչ միայն էքսպեդիցիա գնալու համար, այլ ես խոբյոն եմ, որսորդ եմ նաև, շատ հարմարացա որսորդության համար, այսքան այս խցիկը զուտ զենքերի համար, ու այնտեղ հիմա չկա, կարող եմ բացել, որ համոզվեք, չասեք զենքով քաղաքում երթևեք ու մա, չէ, օրենքով մարդ, խնդրեմ, այ որ օրը որ կշարժվեմ որսի, այդ օրն է նոր, Դա, տեսակ։ Նայեմ։ Նայեք։ Սա ընդամենը։ Չկա։ Սա մեր աթոռներն է։ Իսկ սեղան չկա։ Դե, սեղան չէ, սեղաններ։ Քանի՞ ա դեք ուզում, ու որտեղ եք ուզում։ Այս
Ես մեքենայի շուրջ կամ մի քանի սեղան։ Ամառային տարբերակ ունենք։ Ամառային, ձմեռային, ֆուրշետնի զալ, բանկետնի զալ, դես։ Մագա ջան, այստեղ գտնվում է մեր ամենակարևոր խցիկներից մեկը։ Խցիկներից մեկը, այո։ Բոլորն են այս խցիկները սիրում, անգամ նաև կանայք։ Բացեցի։ Եկավ, շո։ Վաո։ Մի րոպե, ձեռքերս ազատ եմ հերթով։ Դա բացեցինք։ Սա բացեցինք։ Գազօջախ։ Իհարկե, ոչ միայն գազօջախ։ Նաև լվացարան։ Այո։ Մագա ջան, կոգնես ինձ, կտաս այդ ձողը։ Ապրես։ Սովորի, մյուս անգամ դու ես բացելու։ Այն որ մեքենան տրամադրեմ քեզ, գնաս ձեր աղջիկներով միտեղ, նուր կվրա բերվես իմ մեքենայի հետ։ Ես հիմա ուզում եմ դիմեմ մեր ֆեդերացիայի աղջիկներին, տեսեք ինչ մեքենա ունենք, պլանավորեք ուր ենք գնում, ուր փաթորերը Դավիթ հենց օրերն են, մենք կփոխենք, մենք շաբաթորը կգնանք։ Այո։ Ծանոթանանք մեր կուխնի հետ, համեմ դրան զուգահեռ կտակացնենք մեր ավանդական նոր տարվա դոլման, հա, կլինի։ Դոլման ունենք։ Այո, մենք պատրաստել ենք այսօր դոլմանով, ես չեմ պատրաստել, պատրաստել են մեր սրահի խանութ սրահի աշխատողները։ Այստեղ ի՞նչ է գտնվում։ Գտնվում են, օ, դες ի՞նչ կա մեր կուխնում։ Բեզմենտ։ Ի՞նչ է քշում։ Մինչև 100 կիլոգրամ, պատկերացնում եք, խարույկ վառելու գազը կա, օ, դες Եսի մսի հետ աշխատողները կիմանան սա ինչ է։ Բասա, Մինայի Մագա ջան, այն որ մաներ կտրատելու համար։ Ու են սկսած պատարա քաղ, տանակ, անգամ նաև ֆոլգա։ Եսի դոլման խառնելու համար, մա։ Դե դոլման չեն խառնում։ Եսի խաշնաման խառնելու համար։ Այս մեր ներքևի դարակում ինչ ունենք։ Ունենք աղտակ, սինիներ, արդեն խորովածը որ տակտակ բերեմ, պետք է ասեք քաշել։ Ափսենների տեսականին, բաժակների տեսականին։ Հա, ասեմ ձեզ, այսօր համալրեցի շամպանսկու բաժակներ։ Իսկ շամպայն ունենք։ Իհարկե, էլ ի՞նչ տոն նոր տարի առանց շամպանս։ Մենք խոսեցինք սեղաններից, սեղան համար մեկ։ Սա եթե ամառային սեղան է, եթե ձմեռը ձմեռը։ Այնտեղ վերևի բեռնախցիկում ունենք ամրացած էլ ավելի մեծ, եթե հյուրերը շատանում են, ապա շատացնում ենք սեղան։ Բայց ասեմ ձեզ, սա այստեղ կա ուրիշ սրահ։ Մի քիչ մրսկանների համար։ Ինձ համար։ Ձեզ համար, հա։ Ձեզ համար ունենք տաքացվող սրահ։ Մեքենան չի աշխատում, բայց մեքենան տաք է։ Այո, մի քանի փայտածուխ եմ գցել մեջը, նորմալ տականում է, այստեղ ուտում ենք, խմում ենք, այնտեղ դեսերտ ենք անում։ Նայեք, մեր գնահատեք, գույնին, սեղանի գույնին համառուշ։ Մեր հաղորդման գործընկերն է Մոսեսկո ընկերությունը, որը Հայաստանում հանդիսանում է մի շարք հեղինակավոր ընկերությունների ներկայացուցիչը։ Իդեպ ես ուզում շնորհավորել մեր գործընկերոջը, Մոսեսկո ընկերությունը այս տարի ևս արժանացել է տարվա լավագույն ապրանքանիշ և որակի նշան մրցանակների։ Այսօր ներկայացնում եմ Կիքս ապրանքանիշը։ Իդեպ այն նախատեսված է հենց դիզելային շարժիչների համար։ Հա, իսկապես դիզելային շարժիչների համար նախընտրում ենք լսնել 10:40, նաև 15:40, ոնց հասկացա, կգնա ուազին։ Շատ շնորհակալություն։ Դե դու գիտես, որքան կարևոր է մեքենայի շարժիչի համար որակյալ յուղը և որակյալ բենզինը։ Իդեպ ես գիտեմ, որ քո մեքենան, Toyota-ն խափանվել է հենց վատ վառելիքի պատճառով։ Այո, ասեմ ձեզ, հարգելի վարորդներ, շատ կարևոր է մեքենային ուշադրություն դարձնել
լավ յուղ եւ որակյալ վառելի լցնելը, որովհետեւ այդ ամենից կախված է նրա երկարակյացությունը եւ լավ աշխատանքը։ Ունեցել ենք մենք նման դեպք, որը որ լավ հետևանքների չի բերել։ Իսկ որակյալ վառելիք կարող եք լիցքավորել ֆլեշ ընկերության լցակայաններում։Բա Մագա ջան, մենք հիմա տակհաստում ենք մեր ավանդական նոր տարվա դոլման։ Բաշե դոլմա, այդ է տոլմա։ Դոլմա։ Տոլմա։ Ona zararan spam, zemir pam, zemir pam. Magacan. Hacan. Canat ansparlini. İşte sasumen elinş aman oraya yereko arans tona zar arans şampanski. Et amin inşe men kumeng. İnşe menum mezanit. Tara kastın. Bacak nerede tıslın? Degenat. Ես բաց տարածքի մեջ կպա հենց ֆայթին ծառին։ Դե Մագա ջան, շնորհենք մեր բոլորիս նոր տարին, շնորհենք նաև մեր հայ ժողովրդի նոր տարին, մաղթենք մեր հայ ժողովրդին ամենակարևորը՝ խաղաղություն, այն օրերը, որ մենք ենք ունեցել, թողել երբեք չկրկնվի։ Մեր զինվորներին խաղաղ ծառայություն։ Շնորհ բարամանով եւ շուրջ ծնունդ։